Մինչև իրիկուն նստում ենք մի քանի կոպեկի համար։ Բացարձակ, աղջիկ ջան, ոչ մի բան չի վաճառում։ Ես մտածում եմ, որ կարող է էլ չգամ։ Հիմա գնա այս մարդուն ասա, թոշակառու մարդ է, ասում է, աշխատանք չկա, ես ինչ աշխատեմ, ասենք 65 տարեկան տղամարդ է։ Ուղղակի առևտուրն է քիչ։ Ասեք, ես ինչքան արժեն, ինչ եք վաճառում։ Շատ էժան։ Շատ էժան ինչքան։ 100 դրամ։ Ինչը։ Սա 100 դրամ, խառը կանաչին 150, սա 100, կոտեմը 100, թարխունը 150, բոլորը հետաքրքիր էր, ասեցի։ Բոլոքին 150։ Լավ առևտուր լինում, հա։ Չէ, Առևտուր չի։ ընդհանրապես։ Մինչև իրիկուն նստում ենք մի քանի կոպեկի համար։ Բայց մեկը շարունակում եք ամեն օր գալ։ Հա, ստիպված ենք, աշխատանք չունենք, բա ինչ անենք։ Բա որտեղից եք գալիս։ Չէ, մեր տունը ստեղ մոտիկ է, հեռուց չենք գալի։ Այս գնում եք, հետո վերավաճառում եք կանաչի։ Բա որտեղից եք գնում։ Ստեղից, հենց տեղում։ Գնում եք, ստեղ նստում եք, ստեղ է վաճառում։ Այո։ Իսկ ըստ ձեզ պատճառը ո՞րն է, որ առևտուր չի լինում։ Թարմ կանաչիներ են։ Ասես երևի մարդկանց ձեռը փող չկա, աշխատավարձ չկա, աշխատանք չկա։ Էդ է պատճառը։ Դրա համար ոչ մեկ առևտուր չի անում։ Դե անում են, քիչ-քիչ անում են, էլ նեն չի որ չեն անում, քիչ-քիչ։ Շուկան հաճախ է դատարկ լինում։ Դատարկ, ասեմ հիմա вообще դատարկ չի լինում։ Լիքն է, ամեն ինչը լիքն է։ Բայց ամեն բան չի որ առնում են։ Ուղղակի առևտուրն է քիչ, համեմատած ամառվա։ Հիմա շատ քիչ է։ Իսկ այս նոր տարվա սեզոնին պատրաստվում են, այտենց տրամադրվածություն զգում եք։ Վաու, բացարձակ, աղջիկ ջան, ոչ մի բան չի վաճառում։ Ես մտածում եմ, որ կարող է էլ չգամ։ Չաշխատեմ էլի։ Բա ինչ անեք ձմռանը օրինակ։ Նստենք տունը, հանգստանանք, ինչ պիտի անենք։ Հետո ամառը նորից գաք։ Հա։ Բոլորս նույն գնով բերում ենք։ Հա, 200 դրամ։ Չենք բողոքում, աշխատում ենք էլ աշխատանքը։ Դա ասում եք աշխատանք չկա, փող չկա ժողովրդի ձեռը։ Դե հա, բոլոր առևտուր չեն կարող անեն, այ քուրիկ ջան։ Ասենք, հիմա գնա այս մարդուն ասա, թոշակառու մարդ է, ասում է, աշխատանք չկա, ես ինչ աշխատեմ, ասենք 65 տարեկան տղամարդ է, մանագալի իր համար հարմար աշխատանք չկա, էդ է։